դեռ 2018 հստակ Նիկոլ Փաշինյանը հրապարակային խոստում տվեց մի բան, որը տապալ է, որը բերեց այս պատերազմին, որը բերեց Արցախի 72%-ին, որը բերեց մեր 4000-ից ավել հերոս տղեկի նահատակությանը։ Դուք ու Ագնես Ախամոյանը ինչ որ բան էիք ասում Նիկոլ Փաշինյանին, ինչ էիք ասում։ Քա սուտ խոսաս, ասեմ դու այդ ստերի մեջ խեղտվելու ես։ Ասես եկեք քննարկենք, ասեմ չէ, քո հետ քննարկելու բան չկա, քո հետ քննարկելու բան չկա, որովհետև իր հետ այդ ստերի շարանի մեջ քննարկելու այլևս թեմա չկա։ Ցա Անգլիայի պարլամենտը չի, որտեղ վարչապետից որևէ մեկը դժգոհ է, պատրաստվում է բանավեճի, քաղաքական բանավեճի, որովհետև կորուստ խորտակումը, որը եղել է, այնքան ցայտուն է, այնքան ողբերգական է, որ դրանից հետո մեկ հանգուցալուծում է պետք։ Մեկ հանգուցալուծում։ Քան ողբերգական վիճակը, ինչու մարդիկ ավելի շատ չեն միանում։ Նայեք, ես չգիտեմ, հարգելի լրագրող, ձեր չափման միավորը ո՞րն է։ Ես որպես քաղաքացի հայրենակիցներ սիրող մեկ մարդ անգամ կանգնում է հրապարակում, իմ համար ամենամեծ արժեքն է։ Դա ես հասկանում եմ, իշխանական քարոշչա մեքենա, մի վարքա շարունակում եմ, իշխանական քարոշչա մեքենայի պետական բյուջե բոլորիս հարկերի հաշվին, պաշտոնների նստած ֆեյք նյուզերի, ֆաբրիկաների տնօրեն, առատան դիշեր թող հաշվեն։ Նայեք, աչքներդ բացեք, որտեվ այսօր նույնիսկ իշխանական շահեր սպասարկող կամ շատ համակրող լրագրողները պետք է հասկանան, որ իրենց զավակները ապրելու են այս երկրում։ Իսկ ի՞նչ եք առաջարկում դուք, ես որպես քաղաքացի եմ ձեր առաջարկում, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, ինչու՞ չեք հիմնավորում, ինչու՞ չեք հիմնավորում։ Նա իմ շատ լավ բարեկամ, իմ շատ լավ բարեկամ Արթուր Կիրակոսյանի, որ փոխանցեք, որ առավոտվանից քշեր ինչ որ նույն քարոշչական բաներով չլինի նստի։ Իշխանության քարոշչությունը թողեք դուք ասեք, թե հարգելի լրագրող, կոլեգա, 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 խնդրում եմ, դուք որպես պայքարի առաջնորդ, ես որպես քաղաքացի հենց հիմա ձեր առաջ կանգնած եմ։ Ինչ եք առաջարկում դուք, ինձ ինչպես եք լուծելու այս վիճակը։ Կոլեգա, խնդրում եմ, էթիկայի նորմերը պահեք։ Ես որպես քաղաքացի եմ ձեր առաջ, որպես քաղաքացի ուրեմն լսեք, լսեք, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, վերջ կտայ այս խայտառակությանը, վերջ կտայ կառավարության այս մինչև վերջ Թուրքի առաջ տնկելուն, վերջ կտայ գլխավոր շտաբի պետքը նշանակեի մի ամիս երկիրն ու բանակը անտերության չէի մատին, դրանից հետո կշարունակեի ձեզ հետ խոսել։ Փաշինյանը բացահայտում ուներ, ինչու չմնացիք լսել։ Բացահայտել նույն բացահայտումները այդ նույն ստերի տարանիքը, որը լիքը սպասել։ Բայց գիտեք ինչ ասելու, ասում եք գիտեք եւ խուսափեցիք լսել իրեն։ Չէ, ոչ, խուսափելու հաճ կար, նորից եմ արձանագրում, ոչ թե այս կամ այն հարցի շուրջ Նիկոլ Փաշինյանին պետք է ակնկալեինք ինչ-որ պատասխան, այլ մենք հրապարակեցինք այն հիմնական թեզերը, որ այսօր հանրության հսկայական զանգվածի մեր հայրենակիցների մոտ հասունացել է, որը դարձել է այլևս հանրային հրաժարականի պահան։ Մեր մուտքը ազգային ժողով փակ չէ, և մենք ունենք նաև մանդատ, առաքելություն, իբրե պատգամավորական մանդատ, վաղը նոր կառավարության, նոր վարչապետի ընտրության համար։ Եվ այդ մանդատը կիրառելու է։ Իջնում եք, որպեսզի ժողովրդին ինչ հաղորդագրություն տանեք, եւ ձեր պայքարը։ Ժողովուրդը հետևում է, ժողովուրդը հետևում է, ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները շարունակել են նույն դիրքորոշումը, որտեղ մեր հայրենակիցների գերակշռող մասի համար այլևս հստակ է, ամեն օրվա մնալ այս իշխանության հանգեցնելու է նոր բարդ հետևանքների։ Վստահեցնում եմ ձեզ, վստահեցնում եմ ձեզ, որ այդ հանրային ջը շատ ավելի զորավոր է դառնալու։ Այ մի վարքյան, հարգելի կարնե, այսօր ազգային ժողովի այս շրջափակումը տեսնելուց հետո մարդ ապշում է, այդքան սրտերում վախ կա, եւ այդ վախը վստահաբար նրանք խորքային տեղեկություններ ունեն, ինձ ծավալի դժգոհություն է հասունացած։ Մեկ բան ասեմ ձեզ, այսօր որևէ քաղաքացի լրատվամիջոցներ հարցնում է, երկու շաբաթ առաջ գերի է ընկել մեր զինվոր, որևէ բան արել է այս իշխանությունը, հատիկ հատիկ ամեն օր մեր երկրի անվտանգությունը փլուզվում է։ Ոստիկանության հայտարարությունը, որ խորհրդարան եք գրավելու եւ այլն, դա խուճապի նշան է, թե դա իշխանության խուճապի նշաններ, որ մարդկանց մեջ ճահեր տարածում։ Ես առնվազն 3 քաղաքացի, մի քանի պատգամավորների հեռախոսներ մուտքի արել,
հետախուզող այդ ծրագիրը եւ առնվազն իրենք մեր հերրախոսների միջոցով կպատկերացնեն, որ որևէ սադրանք ընդդիմության կողմից չէր լինելու եւ ԱԱՑ-ն երևի պատկերացրել էր, որ Փաշինյանն է ընդդիմության ղեկավարը եւ Փաշինյանը փորձում է մարտի 1-ը կրկնել։ Շնորհակալ եմ։ Վստահ եմ այդ խմբակցության պատգամավորների միջնշող մեծամասնությունը, որ այստեղ երևի չի խոսել։ Տունը ընտրիկից հետո մի պա ինքն իրեն հետ կամ իր հավատքի Աստծո հետ կամ հարազատի հետ առանձնանալու հասկանում է, որ այլևս այդպես չի անդուրժ։ Չգիտեմ, խառնվել են երևի իրա։ Դուք ասացիք, որ մանդատ ունեք եւ գալու եք նոր վարչապետի ընտրության այդ օրակարգով, ինչ դա լինելը, այլևս չեք կարող ազգային ժողովի նիստ։ Նայեք, ցանկացած, նայեք, ես այս օրը օրինակը կարող եմ ասել, Քրիստինե Վարդանյան օրը ես մենք Սյունիքում ենք, որը պատկանում է այսօր։ Այստեղ չէ Քրիստինե Վարդանյանը վերջի պահին որոշել։ Ցանկացած։ Այսինքն այդպեսի որոշում դեռ չկա։ Որոշում ազգային ժողովի աշխատանքները լեքել չա։ Մենք ունենք հիմա առաջնա։ Կարողանալ են հարցու պատասխանների ներկա կգտնվեք, որովհետև նախորդ անգամ էլ չկայք, այս անգամ էլ չմասնակցեք։ Կառավարության հետ մենք հարցու պատասխանի շատ ձևաչափ ունենք։ Հիշեցնեմ, որ կառավարության հետ 4 անգամ հարցու պատասխանի պաշտպանության նախարարները ստել են, որ որևէ թուղթ ստորագրված Սյունիքում մի քաշելու, մեկ ուրիշ ձևաչափով հարցու պատասխանը կառավարությունը ընդունեց, որ Նիկոլ Փաշինյանը ստում է Սյունիքում զորքերը ետ է քաշել, ղապանու Սյունիքը թողել է անտեր ստորագրված թղթով։ Շնորհակալ եմ։ Ոչ մեկը չեք հիշում այդ պատգամավորի անունը։ Հիմա այդ պատգամավորի մեջ վերում եք ձանում։ Մի հատ հիշեցրեք այդ պատգամավորի անունը։ Մի հատ հաշվեք, քանի հատ ելույթ ունեցա այդ աղջիկը։ Հիշեք, ասեք, կպատասխանեմ հարցին։ Շնորհակալ եմ։